որպես երաժիշտ, արտիստ ներկայացված ես Մեղեդի.am կայքում։ Գիտեիր, որ Մեղեդի.am կայք կա։ Չէ։ Մեղեդի.am կայքում քանի անգամ են լսել քո երգերը։ Տարբերակ A 880, տարբերակ B 15200, տարբերակ C 51100 եւ տարբերակ D 1 460 000։ Ուզում եմ հասկանամ այս հարցը կազմելուց ինչ անց է մտքովդ։ Ոնց ես հասկացել, որ կա Մեղեդի.am կայք ու մտնես այնտեղից նայես, թե ինչքան են Ես ունեմ լապտոպ էր, որով փնտրում էի Գևորգ Մկրտչյան Հա։ ու շատ անծանոթ մի հատ կայք եկավ, որը շատ հետաքրքրեց։ Իրականում բացի YouTube-ից չգիտեմ ուրիշ տեղեր։ Այս աշխարհում Spotify կա, Չէ, iTunes կա։ իրականում բանը տենց ավելացնում ենք այդ բոլոր տեղերում, բոլոր տեղերը որն է, մի հատ գցում ենք TuneCore, սաղ տեղերը ինքը միանգամից ավելացնում է, բայց կյանքում չեմ մտել Մեղեդի.am, հասկանամ ինչ կա։